Azərbaycan ordusunun işğal altında olan Cəbrayıl rayonunu azad etməsindən sonra əsir düşən erməni əsgərlərdən biri kameralara danışıb. Tam müraciəti sizə təqdim edirik. Nikol tvoj mat, suka sin. Malades. İnç harela Nikol narel. Yes anbegim. Ընդհանրապես եկել է որ երկու տարից առ այդ հոմնե գնայիմ տնեցիկին հասնի Նիկոլն աբերել հասրեստը ասում է բոյկը տակ նորմալ կլնի բոզը թողես փախավ Դավայ պարոսկ փաթերի պարոսկ Два минуту. Ես եկ Ջաբրալսկի պոլ, Վասիմնաց հետուժե, հետանավոր, եկել էի, որ ծառայեմ ձեր նման, դին բոյ, ծառայեմ, ու գնամ ասնեմ արմյանի մարդունի, տասնութ տարեկան տղա եմ, իմ հերնում է այդ ես դիմոյ ինձ են սպասում, Նիկոլ տվոյ մած. Ձը եկրապախ? Նի էդ եկրապախ.